և ՄԵՄ հասարակական կազմակերպությունների համագործակցությամբ Հայաստանի տարբեր մարզերից եւ Արցախի հանրապետությունից ժամանած շուրջ 100 պատանի հնարավորություն ունեցավ Սյունիքի մարզկենտրոնում մասնակցելու երրորդ վրանային ճամբարի։ Այդ կար ժամանակահատվածում շատ գիտելիքներ չես հասցնի տալ, բայց կկարողանաս ոգևորություն եւ հետաքրքրություն մտցնել երիտասարդների շրջանում, համոզված են նախաձեռնության հեղինակները։ Օրը զուգատիպելա, ինչ որտե հաճելի զուգատիպությունա, որ նման օրինակով ցույց տաս, որ ոնց ասեմ, ցեղասպանությունը զուտ հիշել չի պետք, այտենց զուտ ցավալ չի պետք, որ այտենց դեպք ա եղել, չէ, պետք ա այնց անել, որ նման բան այլևս չկրկնվի, էլի։ Ոչ մի դեպքում չկրկնվի, ու ամեն մեկս մեր հերթին ի վիճակի լինենք մի բան անենք, որ չկրկնվի։ Այդ չկրկնվելը միայն դիվանագիտությամբ ու միջազգային այտենց կարծիքի վրա հիմնվելով չի լինում, էլի։ Էդի լինում է ազգի ռազմականացված առումով պատրաստ լինելուց։ Դու պետք է ուժեղ լինես, որ շնորհքով կարծիքը լսելի լինի, դու պետք է ուժեղ լինես, որ հակառակորդդ կամ թեկուզ, չգիտեմ, ամեն ինչ դնենք, բայց իմ համար թշնամի է, որ ինքը նույնիսկ չհամարցակվի, նույնիսկ չմտածի քո վրա նայի մի քիչ թե կա աչքով։ Մեմը տարբեր ասենց ոլորտներում փորձում է երեխի մոտ փափուկմտություններ զարգացնել, դրանցից մեկը ազգբանա գաղափարախոսությունն է, ու հենց դրա հիմքում է, հա, անկած է նաև ճամբարը, գաղափարը հենց մեմից է եկել, մեմի ժողովուրդն է առաջարկել, ու տենց մենք էլ որոշեցինք, որ կարելի է ինչու այլ քաղաքում կազմակերպել, եթե կարող ենք հենց հարավային մայրաքաղաքում անել։ Հենց պատանի տարիքից մենք մասնակցում ենք նմանատիպ ռազմաշավների, մենք փորձում ենք աշխատանքի անցնելով օրինակ արտերկրում, փորձում ենք այդ այսպես գումարը բերել արտաքին շուկայից, բերել Հայաստան, ու նաև մեր ներդրում ունենալ փոքր տարիքից, մեր ներդրում ունենալ Հայաստանի զարգացման գործում։ Ալպինիզմ, մարտավարատակտիկական վարժություններ, բուժօգնություն, ցանկի ուսումնասիրություն, ինժեներասակրավորային աշխատանքներ, դասակների եւ ջոկերի բաժանված ճամբարականները բանակային կարգապահությամբ էին կատարում տրված առաջադրանքները։ Կազմակերպիչները խոստովանում են, որոշ մտավախություններ ունեին, բայց գործի հանդեպ մասնակիցների ունեցած պատասխանատու եւ լուրջ վերաբերմունքը հեշտացրին իրենց անելիքը։ Մարզի երեխաները, ովքեր որ եկել են մարզերից, շատ ակտիվ մասնակցում են պարապմունքներին, ու շատ հետաքրքիր էնա, որ հիմնականում այդ երեխաները 15, 16, 17 ու միջև 30 անց մասնակից էլ ունենք, թե իրանց այդ հայրենասիրության այդ բանը, ասենք այդ անկախ շոկից, անկախ մանից, ասենք որ եկել են 3 օր կոնկրետ գողանալու, ինչ որ մի բան սովորելու համար, ու ինչքան հետաքրքրությամբ են իրենք այդ ամեն ինչը կազմակերպում։ Հիմնականում նախազորակոչային տարիքի պատանիների ընդգրկումը նման միջոցառումներին նպաստում է նրանց ռազմահայրենասիրական ոգու բարձրացմանը, ցարավողական կյանքի մասին նախնական գիտելիքներ ձեռք բերելուն, նշում է Արցախից եկած Հակոբը։ Կրակ։ Բոլորս էլ պետքա զինվել իմանանք, կապ չունի 14 տարեկան ենք թե 18, մեկը կարաբանը հասնի նրան, որ նույնիսկ պետ լինի, որ մենք զենք վերցնենք, ու գոնե մենք մեր ընտանիքը պաշտպանելու համար, գոնե այդ մասով այդ ամեն ինչը շատ կարևոր է։ Բոմայի ներկայացուցիչները փաստում են, մարզերում ավելի շատ աղջիկներն են ցանկություն հայտնում դառնալ ողջ մնալու արվեստի մասնակիցը։ Սա ողջունելի է, բայց շատ ավելի լավ կլիներ, եթե մեծ թվով չափահաս տղամարդիկ միանային ռազմահայրենասիրական տարբեր նախաձեռնությունների։ Երորդյա այս ճամբարին նույնպես աղջիկների ակտիվությունը զգալի էր։ 3 4 Կոնկրետ ես ու կարծում եմ նաև բացի ինձնից այլ աղջիկներ մտածում ենք, որ մենք երբ որ կանք ու կանգնենք մեր հասակակից տղաների կողքին, իրենք ավելի մեծ մոտիվացիայով կանեն դա, որովհետև սա իրենք այնուամենայնիվ, հա, ինչ որ շրջան պետք է գա իրենց բանակային տարիներին, իրենք սա պետք է անեն, իսկ մենք կրկին պետք է պատրաստ լինենք, ինչին պետք է պատրաստ լինենք, մենք ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որ յուրաքանչյուր ոք, կախված սեռից, կախված տարիքից պետք է պատրաստ լինի։ Բարակ միած նեղ միջանցքա էլի մնաց, որ թուրքերը մնում ատենց կապնեն իրար, էլի Թուրքիան ու Ադրբեջանը, այդ ամեն ինչը հաշվի առնելով, այսքան пассивությունը մեծ հասակների կողմից մի քիչ անհասկանալի մեր ու թեկուզ նույնիսկ թեղի կազմակերպիչների կողմից անհասկանալի ու վիրավորական, էլի նույնիսկ ինչ որտեղ, որտեվ դու ջանք ես ներդնում, ժամանակ ես ներդնում, ու մարդիկ դրան, չգիտեմ, կարող է ինչ որտեղ լուրջ չեն վերաբերվում, կարող է ինչ։ Այդ առումով Երևանում պատկերը մի քիչ այլ է, ու լավ է ինչ որտեղ։
Նշենք, որ միջոցառումը իրականություն է դարձել նաև Կապանի համայնքապետարանի եւ մի քանի ընկերությունների աջակցության շնորհիվ։ Կենտրոնական ոմանք, երբ որ համագործակցեցինք, ներկայացեցինք ծրագիրը, թե ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի ու մեզ հուզող հարցերը, իրանք պատրաստական եղան ապահովել նաև սննդի հարցը ամբողջությամբ վերցնել իրենց վրին, ինչի նաև սննդի, որովհետև կենտրոնական ոմանք իր կողմից ավելի բարձր ու ավելի փորձառու մասնագետներ ուղարկել, որոնք որ այսօր օգնում են մեզ ճամբարը ավելի լիարժեք ու այդ ուսումնական փուլը ամբողջությամբ կազմակերպելու համար։ Աշխարհի մի շարք երկրներ վայելում են խաղաղություն, որովհետև նրանց քաղաքացիները, մանուկ թե ծեր, պատրաստ են հակառակորդին դիմագրավելուն։ Ազգբանակ գաղափարով գործող ոմայի նպատակն է. Ամեն հայ հարկ եղած դեպքում պետք է կարողանա իր հայրենիքն ու ընտանիքը պաշտպանել, ողբալու, սքալու ժամանակ չկա։